քսովի էր մատնված մեր ժողովրդի մի հատվածը եւ Հայաստանը ցնծության տոների, քեֆերի եւ ուրախությունների մեջ էր։ Անհամեմատություն չլինի, բայց հեղափոխությունը փրկեց Արցախը։ Մի կառավարություն, որը 6 միլիոն դոլարով Snoop Dogg-ը արավ իրեն, ոչ կարանք մենք նույն կառավարություն դինելով դիմենք սնունդ ուզենք։ Տոներ, հրավառություններ, օդապարիկներ, բարի, սիրուն։ Դուք ուզում եք մի սուտեք, մենք բրինձ ուտենք, արա ի՞նչ եք խոսում։ Մենք ենք բրինձը աճացնելու Ռուսաստանին ասել ենք, լավ, հացահատիկ մեզ պեչի։ Արմենի քննասնա Ռուսաստանը Արցախը մեզանից վերցրեց եւ վերադարձրեց Ադրբեջանին։ Անլուրջ վերաբերվելով այս կարևոր ռազմավարական հարցերին երկիրը կոլապսի են մատնելու։ Իմացեք, որ Հայաստանի անվտանգությունը վտանգված է եւ ծայրահեղ ծանր վիճակում է։ Platform Podcast-ի հերթական թողարկումն է, ես Կարապիս Փաշյանն եմ եւ իմ մշտական ծրուցակից Էդմոն Մարոկյանը, պարոն Մարոկյան, ողջույն։ Ողջույն։ Տպավորությունը թե դեժավյուի մեջ ենք, դեժավյու ենք ապրում, որովհետև այն ինչ որ հիմա կատարում ենք, ոնց որ թե արդեն մի քանի անգամ կամ մի անգամ եղել է, ինչի մասին եմ խոսում։ Ակնհայտ է, որ Հայաստանը սաուն քայլերով շարժվում է դեպի ռազմական ընդհարման, առնվազն այդպիսի վտանգ կա, դրա մասին պարզ խոսում են տարբեր կողմերից, և վերջերս էլ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը Արմեն Գրիգորյանը խոսեց պայքարի դիմադրելու անհրաժեշտության մասին, ակնհայտ է նաև, որ բանակցային սեղանին դրված են հարցեր, որոնք գոնե այս պայդրությամբ թվում են անլուծելի, օրինակ այդ հարցերից մեկը, ու թերևս ամենաանլուծելին, դա նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետն է, որը ենթադրում է ճանապարհ Նախիջևանի եւ Արևմտյան Ադրբեջանի միջև։ Նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը ենթադրում է, որ այդ ճանապարհը պետք է կյանքի կոչվի ռուսական ռուսների վերահսկողությամբ։ Այս տեսակետը վիճարկվում է ոչ անուղակի կերպով, վիճարկվում է արևմուտքի կողմից, ակնհայտ է, որ վիճարկվում է Իրանը ունի իր մոտեցումը, հայկական կողմը առաջակայել իր պատկերացումը, որը կոչվում է խաղաղության խաշմերուկ, բայց այնուամենայնիվ հարցը կա, հարցը ծխում է, նոյեմբերի 9-ի հայտարարությունն էլ կա, որևէ մեկը ստորագրությունը ելչի քաշել, ըստ թեման մենք քննարկել ենք, եւ տարածաշրջանում նորից վառոդի հոտ է գալիս, ես ուզում եմ հիշենք 2020 թվականը, էլի մենք ապրում ենք անհոգության, երանության մեջ, չգիտեմ, էլի այդ քաղաքական դաշտը, քաղաքական համակարգը լրիվ այլ գործերով էր զբաղված, Գագիկ Ծառուկյանին էին կալանավորում, Հրայր Թոմասյանի որսեր հայտարարված երկրում, որպեսի խարույկ բարձրացնեն, չգիտեմ, ամեն ինչով զբաղվում ենք, բայց այդ ու կարծես թե անտեսվում էր, որ Հայաստանը, Արցախը սրընթաց կերպով շարժվում են դեպի կործանար աղետի։ Հիմա էլ ընդհակառակը այն ժամանակ ինչ իրավիճակ էր, տեղ ունեցան այդ հուլիսյան կոչվող արտերը կամ այդ հուլիսյան արկածախնդրությունը, այդ ռազմա հայրենասիրական շիզոֆրենիայի այդ պիկի մեջ էինք հայտնվել, ու խնդիրն է, որ բոլոր շերտերը, հանրային գրեթե բոլոր շերտերը եւ առաջադեմ շրջանակները, քաղաք հասարակությունը եւ այլն ունեին այն պատկերացումը, որ մենք չունենք հարց, չունենք Արցախի հարց, Ղարաբաղյան հակամարտություն գոյություն չունի, մենք այդ հարցը լուծել ենք, Արցախը Հայաստանը եւ վերջ, մենք ձեռք ենք բերել 30 կործանիչներ եւ տարածաշրջանում որևէ մեկը մեզ չի կարող սպառնալ։ Հիմա անդադ այդ խաղաղության մասին թմբկահարող այդ, չգիտեմ, քաղաք հասարակության ներկայացուցիչները ինչ էին գրում 2020 թվականին, օրինակ այդ ուզում ցիտատ բերել։ Այո, բերեք։ Այդ հուլիսյան մարտերի ռազմահայրենասիրական ոգով Դանիել Լոնիսյանը օրինակ մա դեպիսի ստատուս է գրել։ Անհամեմատություն չլինի, բայց հեղափոխությունը փրկեց Արցախը։ Այո։ Այսինքն ինչ են ուզում սրանով, ինչ են ուզում սրանով ասել։ Սերժ Սարգսյանը, որ Արցախը վտանգված էր, Սերժ Սարգսյանը, հա, Սերժ Սարգսյանը նրա նախորդները ուզում էին գնալ կարգավորման, զիջել 7 շրջանները, բայց հեղափոխությունը եկավ այդ
կործանարար լավրեվան պլանը չեզոքացրեց ու հիմա Հայաստանը չի զիջելու յոթ շրջանները, դրանից առաջ Նիկոլ Փաշինյանը արսել էր Արցախը Հայաստանի եւ վերջ։ Եվ հանուն արդարության Հայաստանը չզիջեց եւ եղավ պատերազմ։ Այսպիսի խելահեղության մեջ էինք 2019-20 թվականներին ու տպավորությունը, որ հիմա էլ ենք նմանատիպ խելահեղության մեջ ապրում, որտեվ անթա տոներ, հրավառություններ, օդապարիկներ, բարի, սիրուն, ինչպես կգրեր, ինչպես գրել է, հա, Չարենցը մի առիթով, տոն է տոնական զոհերի հանդես, բայց ինչու այդքան տրտում եմ ես։ Հիմա ոնց որ այդ տրտումները ես եւ դուք ենք, որ անթադ ես այդ Չարենցի ասածը, Չարենցի այդ հայտնի տողերը ես անթադ մտածում էի, երբ որ կառավարությունում էի։ Լաչինի Միջանցքի բլոկադան էր սկսվել, Միջանցքը փակ էր, մեր եղբայրները սովի էին մատնված այնտեղ, օրը երկու անգամ, մի հատ առավոտը ժամը 9-ին, մի հատ երեկոյան ժամը 6-ին, կառավարության հումանիտար ճգնաժամային հանձնախմբի նիստ էր տեղի ունենում, փոխվարչապետի գլխավորությամբ, եւ այդ նիստում քննարկում էինք ոնց անենք, որ սնունդ ուղարկենք Արցախ, ոնց անենք, որ հումանիտար հարցներ քննարկվում են, Կարմիր Խաչի հետ աշխատենք, չգիտեմ, ես անենք, չմեկ որ այդ մեքենաները գնացին Լաչինի Միջանցք, բան այդ ամողջ այդ տեղ էր որոշվում, այդ տեղ էր արվում, եւ մի կողմից դա էր այդ մեր այդ մտահոգված այդ վիճակը, այդ պրպտումները ոնց անենք, անդադ միջազգային տաբերալիքների հարցազրույցներ, բան այդ դրանով էի զբաղվում անդադ, մյուս կողմից երկիրը երում էր տոնախմբության մեջ։ Այ հիմա հայության որևէ շերտ, որևէ տեղ սովի մատնված չի, բոլորը այստեղ են արդեն փաստականները, բայց այդ ժամանակ սովի էր մատնված մեր ժողովրդի մի հատվածը եւ Հայաստանը ցնծության տոների, քեֆերի եւ ուրախությունների մեջ էր, գին ու փառատոնն ամեն ինչ ստառնոսն, որ մենք ինչ անենք, դե ինչ ու ես պատմությունից այդքան էլ լավ չեմ, դու գիտես, ինչ որ մեկը ինձ ասեց, որ գիտես ցեղասպանության ժամանակ արևելա Հայաստանում էլի սենց քեֆ ուրախություններ ա եղել, արևմտյան Հայաստանում կոտորուց են եղել մարդկանց, այն մյուս հատվածում էլի մարդիկ ուրախ, էլի դուք ասես պատմական բանով եղելա նման բան, թե չէ, կամ մի քիչ կարողջացված են ասում, որ 100 տարի առաջ էր մոտավորապես էլի նույն վիճակներ, բայց եւ հասանք նրան, որ եղավ սեպտեմբերի 19-ին, ես հիշում եմ կառավարության այդ հանձնաժողովի նիստում քննարկում էին, որ դիմենք ֆրանսիական մեր գործընկերներին, Ֆրանսիայի, որ սնունդ ուղարկեն դեպի էլի Լաչինի Միջանցք, որ ինքը ուներ նաև հումանիտար նշանակություն, բայց նաև ամբողջ աշխարհի նյուզակումեր, որ այդտեղ սովա, եւ դիմում ենք, որ սնունդ ուղարկեն, եւ ես առարկեցի, բոլորը զարմացան, բայց ինչա ուզում ասի, դե փակ այդ նիստերը, ոչ ոք չի իմանա այդտեղ ինչա քննարկվում, ես ասի ժողովուրդ, ես նույն կառավարության աշխատակազմի ղեկավարը, գրառում ա արել, որ լավ լուրով եմ կիսվում Snoop Dogg-ի համերգն ա լինելու, եւ հրապարակվելա, որ 6 միլիոն դոլար ենք վճարելու դրա համար, սոուսը տուրիզմի զարգացման բան էական չի, եւ մի կառավարություն, որը 6 միլիոն դոլարով Snoop Dogg-ը արավիրեն, ո՞ս կարանք մենք նույն կառավարություն լինելով դիմենք սնունդ ուզենք, սա ի՞նչ ա նշանակում, եւ փողարչապետը համաձայնեց, ճիշտ է ասում Մարությանը, բոլորը ասում, եւ այդ թեման դուրս եկավ արանքից, որ ոչ թե սնունդ ուզենք, այլ պատվիրակություններ պահանջենք գան դեպի Լաչինի Միջանցք։ Հասկանում ես, այսինքն այդ աբսուրդի մեջ ենք մենք, այսինքն ոչ թե Հայաստանը կառավարությունը փող չունի, որ սնունդ տա, այլ Լաչինի Միջանցքն է փակ, սնունդը չի հասնում, բայց էլի ամբողջ աշխարհին, որ դու խնդրում ես, որ այստեղ ծանր ճգնաժամը, էթնիկ զտման նախադեպային բան ասկսվում, արեզի քաղաքապետին բերում ես, որ գորիսում մախ կտա, հա, այդ նույն այդ ժուն ժամանակ ոնց կասես, Snoop Dogg-ին հրավիրում ենք գժական համերգ լինելու, ժողովուրդ ջան, տրժալու եք, բայց ի՞նչ եղավ այդ համերգը, լավ, այդ 6 միլիոններ կորավ, ու ոնց որ թե ոչ մեկ չի դատվել դեռ այդ գործով, բայց ինչ որ մեկը դատքի, բայց ոնց որ չդատվեցի, բայց մի քանի օքի մի քիչ հարստացան, օքեյ, խոսքի, երբ որ մի քանի օքի մի քիչ հարստանում են ապօրինի, պետք է ինչ որ մեկը դատվի այդ կամ ինչ որ մի քանիսը, բայց այ այդ ես ամբողջությամբ կիսում եմ, որ այդ դեժավյուն մենք հիմա ապրում ենք, եւ այո, Հայաստանը այսօր ունի
Շատ լուրջ խնդիր։ Չեմ ուզում ասեմ մեծ պատերազմ սպասում, բայց որ էսկալացիային մոտենք, եւ դա Արտաքին Հարաբերությունների Նախարարի նախագահը հայտարարեց, ԱԳ-ի նախարարը հայտարարեց, վարչապետը եկավ խորհրդանում ասեց, մակում գնաց ասեց, ձեռք-ձեռքի տալու մոտենք խաղաղության, եկավ պարլամենտ հարցապատասխան ասեց, իսկ նորությունա որ պատերազմ կարա լինի, սպասվում է եւ Ադրբեջան ուզում է որ մենք չլինենք։ Եվ այստեղ հիմա Հայաստանում հիմա եկեք դու ասացիր շատ լավ թե այն ժամանակ ինչ էր քննարկվում, ես ասեմ հիմա ինչա քննարկվում։ Հիմա քննարկվում է անդադար հեծանիվ, հեծանը Վարշավ, ինչ որ բաներ։ Խորհրդանում ինչ որ իրար են ուտում իշխանության ներկայացուցիչները, Երևանի քաղաքապետանում իրար են ծեծում իշխանության եւ ընդդիմության ներկայացուցիչները, եւ ամբողջ հանրային դաշտը քննարկումների մեջ է, ինչ որ Քոչարյանի ստվերը, չգիտեմ ինչ բան, ինչ որ, այսինքն էլի հիմնական բուն թեմային, որ լավ, ինչ պետք է անենք, որ պատերազմ չլինի, ինչ պետք է անենք, որ մենք չդառնանք տարածաշրջանի իզգոյի երկիրը, դրա վերաբերյալ առաջարկներ տենց մատների վրա հաշված մարդիկ են, որ ներկայացնում են եւ այդ թեմաներից խոսում են։ Այսինքն էլի մենք հասարակությունով մեկ ոչ ադեկվատ վիճակում ենք սպասվող արքարավիրքին ընդառաջ, սպասվող արքարավիրքին ընդառաջ։ Ինձ թվում է այս ոչ ադեկվատ կեցվածքը պայմանված է առանցքային պաշտոններում ոչ ադեկվատ մարդկանց ներկայությամբ։ Օրինակ ին խորին համոզմամբ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը, որի հետ ժամանակին շփումներ եմ ունեցել, բայց հիմա հասկացան, կրակը չենք ընկել, որ շփումներ ենք ունեցել, հիմա իր մասին բան չպտի ասեմ, այսինքն իրոք ինքն տպավորությամբ հիմա ինքը ադեկվատ չի, ադեկվատ չէ նաև առաջ քաղաքական կարևոր հարցերի պարագայում, ի՞նչ ասում, ասում ոնց կարա ադեկվատ մարդը ասենք բան ասի, որ ցորունը թողնենք մի կողմ, անցնենք բրինձի, որ Ռուսաստանի կախվածությունից խուսափենք, այդ նույն ատոմականի թեման է, այսինքն պատկերացնում եք ինքը ինչ ասում։ Այսինքն երկիրը իր խելահեղ պատկերացումներից ելնելով ինքը դատապարտում է, չգիտեմ, կոլապսի, աղետի։ Նախ որտեղից է բրինձ բերելու, ո՞նց ենք բրինձ, մենք ենք բրինձը աճացնելու, Ռուսաստանին ասել ենք լավ, հացահատիկ մեզ պեչի, Չինաստանից բրինձ ենք բերելու։ Չգիտեմ, լուրջ արձագանք ենք թե անլուրջ, բայց հարցը հետևյալն է։ Ես ու ամենաֆունդամենտալ հարցը հետևյալն է այդտեղ։ Կխոսանք բրինձից, ես որոշակի տվյալներ եմ հանել, կասենք բրինձի մասով։ Բրինձի ցորենի, բայց հարց։ Ատոմականը փակենք, էլեկտրաէներգիա չունենանք։ Ու մեզ ու բոլորն ասում են եթերներ, մո ժողովուրդ ջան, մեզ մութ ցուրտ տարիներ են սպասվում, ցուրտ ալինելու։ Այո, մենք պետք է անցնենք որոշակի турբուլենցիաներով։ Այո, դա լինելու է, բայց պետք է դիմանանք։ Հիմա այդտեղ իմ մոտ ամենակարևոր հարցը գիտես որնա, էլի բրինձ ուտենք, ինչի համար։ Այդ հարցը ես էլ եի տալի, հանուն ինչի։ Ինչի հանուն ինչի, ինչի համար ենք մենք այս զոհաբերություններն անում, որ Արմեն Գրիգորյանը մնա իշխանության։ Ինչի համար, ինքը ուրիմն նա ուտանցան խորտի քարտուղար։ Այսինքն հիմա դες ինչ ասում, ասում որ որ կախվածությունը նվազեցնենք, ցանկացած կախվածության նվազեցում ինքը ինքնանպատակ չի։ Նպատակը ո՞րն է։ Ռուսաստանը ինչ ասել է ցորենի համար քեզ, կամ ասենք եթե ասելա դու փորձել ես ուրիշ երկրներից է ցորեններ գրես, ինչի՞ ես մինչև հիմա 95% ցորեններ գրել Ռուսաստանից, ուրիշ երկրներից ցորեններ գրել ես, չի ստացվել։ Հիմա ես ես ասեմ, Հայաստանի Հանրապետությունում մենք սպառում ենք, որ ավելի հստակ լինի մի ոպե, 500 000 տոննա ցորեն տարեկան, 500 000 տոննա ցորեն ենք սպառում, որ 95%-ը բերում ենք Ռուսաստանի դաշնությունից։ Ընդհանուր մեր ցորենի սպառման 30%-ը մենք ենք աճեցնում Հայաստանի Հանրապետությունում, ինքնաբավ ենք։ Բայց մեր գյուղատնտեսական հողերի մեծ մասը դալ ջաբրալի չկա, որ ընդ ցորեն աճացնենք։ 40%-ը մենք չենք օգտագործում։ Որ կարենք այդ 40%-ն ցորեն ցանենք, որտեղ անվտանգության խորհրդի քարտուղարը ուսում անվտանգ բանի, սննդի անվտանգությամբ զբաղվեր, վաուց 6 տարի է, չէ, ինքը անդամության խորհրդի կա։ Պետք է սա վաուց առասել չի արել։ Եվ ասում է, որ բրինձ, Հայաստանը բրինձ բացարձակապես չի աճեցնում, այսինքն եթե մենք ցորենը փոխանենք բրինձով 100% ընկնում ենք ինչ որ երկրից բրինձի կախվածության մեջ, եւ ուրիշ հարց կա, որ բրինձը ավելի թանկ է, քան ցորենը, այսինքն ժողովրդի կյանքը ավելի է դժվարանալու։ Facebook-ան ընկերներից մեկը գիտեք ինչ էր գրել, Արամ Գասպարյանը, որտեղ բրինձ այնտեղ կաց, որտեղ հա կարալին, այստեղ բրինձ այստեղ կաց, բայց քաղաքական հարցը սա, ոչ թե այնա որ ինչքան ցորեն բերեն, ինչքան բրինձ բանալ, այլ ինչի համար, ինչի համար ենք մենք
մեր երկիրը տանում տուրբուլենցիաների, ասենք ատոմակայանը փակենք, լույս չունենանք, բան չունենք, գազը թող փակեն, փորձենք Իրանից գազ առնենք, ոչ ժողովակ կա, ոչ Իրանի հետ շրջաններում գազ կա, մի հատ եկապատմություն է, թող խոսան մասնագետների հետ, ցորենից հրաժարվենք, բրինձ ուտենք, ինչի մասին է։ Նիկոլիզմի ֆիշկան գիտեք որն է, ուրենք ամեն ինչի արդարացումը ունեն։ Այս փորձը մեկը գրել էր, ասում է, լավ դու չեք հասկանում, որ ատոմականի ժամկետը լրանում է։ Այսինքն իրանք թվում է, որ մենք այդ կանը չենք հասկանում, ու այդ հարցը քննարկում, այսինքն իրանք ամեն ինչի արդարացումը ունեն։ Այսինքն ատոմականի ժամկետը որ լրանում է, ի՞նչ է պետք, որ նորը կառուցել, ոչ թե սա փակելու չունենա ատոմակայան, ավելին ատոմականի ժամկետը կարող է մինչև 40-ականի թվական։ Ինչ արել են, մա չգիտեմ, կորոնավիրուսի ժամանակ այդ քաղաքականությունը պետության քաղաքականությունը տապալեցին, արդարացումը կար, պատրաստի ժամանակ ամեն ինչ տապալվեց, արդարացումը կար, հիմա էլ ամեն ինչի արդարացումը գտնում են, բայց ես ուզում եմ այդ կերպարին, գլխավոր կերպարին, Արմեն Գրիգորյանին անդրադառնալ, մոտ տպավորությունը, որ ինքը խելահեղությամբ առաջնորդվում, խելահեղությամբ առաջնորդվում էր առաջ, երբ որ ամբողջ 2010-ական թվականներին ինքը քաղաքասրակության բազմաթիվ այլ ներկայացուցիչներ ամեն ինչ արել են, որ Հայաստանը չգնա Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման, հակապատերազմը քարոզել, օրինակ ես ծաղկակաղամ էլ Իրանից առաջ, օրինակ ինչա գրում, արդյոք մեզ ոչնչացնել ցանկացող ճշնամու այդ բանակցելը եւ նրանց զիջումներ խոստանալը դավաճանություն չէ հայ ժողովրդի նկատմամբ, մի բան հստակ է, ցանկացած զիջում որը վտանգ է ստեղծում մեր կյանքին դավաճանություն է, Արմեն Գրիգորյանը եղել է ոչ մի ցիզական, սա եղել է 2012 թվականին, ուրիշ բան կարդա, ինչա գրում, նորից ուրիշ հատվածում իրա սյունյակից եմ ցիտատները բերել, հղումներով կարող եմ ներկայացնել, ասում Արցախյան պատերազմից հետո Հայաստանում վերջապես ձևավորվել է հասարակության մի խավ, որի համար անընդունելի Արցախի ներկայիս տարածքի որևէ զիջում, կարդամ էլի, Ադրբեջանի վարկակիցը ժամանակար ժամանակ մեզ հուշում է, որ ոչ մի թիսող զիջելու թեզը արդիական խնդիր է, սակայն այն օրակարգային դարձնելու և մշտապես հասարակության ուշադրության կենտրոնում պահելու անհրաժեշտություն կա։ Էլի մի բան ասեմ, հրաժարվել Մադրիդյան սկզբունքներից ու ընդունել Քարվաճարյան սկզբունքները, դա որն էր, ոչ մի ցիզականության գլխավոր փաստաթուղթը, որ Քարվաճարում ստորագրել էին, մի խումբ մտավորական էր, այսօրվա գլխավոր մարտահրավերներից են 42,000 քառակուսի կիլոմետր տարածքի անձեռնմխելիության և անսակարկելիության հաստատումը, ինչպես նաև սահմանադրական կարգի հաստատումը այդ տարածքում, վերջիններից իրականացման հիմքերից մեկը կլինի Քարվաճարյան հռչակագիրը։ Ես էլի կարող եմ շարունակել, բայց հիմա այս մարդը լավ, ասենք եթե ինքը այդպես է մտածել, վերցնենք, եթե չէ այդպես է մտածել, որ դարձել անվտանգության խորհրդի քարտուղար 18 թվականին, ինչով է զբաղվել, դու գիտես, ես ասեմ, հեղափոխության մասին գիրքեր գրում ինքը, Թավշյա հեղափոխության մասին գիրքեր, հարաբուցունից ու իր այս մտածողությունը, որը բնականաբար մենակ Իրանը չէ, նաև Նիկոլ Փաշինյանն էր եւ մեծամասնությանը, Հայաստանը տարավ կատաստրոֆայի, հիմա իրա մեկ այլ իդեա ֆիքս, իրա մեկ այլ խելահեղություն արդեն Հայաստանն է տանում ոչնչացման, այսինքն ինքը նորից հիմա այն ժամանակ ոչ մի ցիզականություն էր իդեա ֆիքս իր համար դարձրել, ինքը չէ, մենակ ինքը չէ, իրա նման էլի բազմաթիվ մարդիկ, բայց ինքը մտավոր շրջանակներն էր, չէ, ներկայացնում, ինտելեկտուալ ինտելեկտուալ էր, հա, ներկայանում հասարակությանը, ու ինքն էր նաև նյուզ մեյքերի դեր խաղում ու երիտասարդության մեջ ձևավորում այս մտածողությունը, հիմա ինքը մի նոր խելահեղություն է իր համար ընտրել, դա Ռուսաստանի ձերբազատվել նա ու ժողովրդին տանել էլի նորանոր փլուզումների, ասումա բանը ծորին չլինի, բրինձ կերեք, դու բրինձ ուտելու ես Արմեն, կարպիս դու իշմես, որ խորհրդանում ՀՀԿ պատգամավորներն ասում էին միսը թանկա կարտոֆիլ կերեք, իշմես որ ինչ մեդիա հարցակում էր, ինչ էր, ինչ էի, բոլորը ոնց էին ծիծաղում, քննադատում, հայհոյում, ասում են ոնց արա ՀՀԿ պատգամավորներ, դուք ուզում եք միս ուտեք, մենք բրինձ ուտենք, արես ինչ եք խոսում, բա հիմա հարց, Արմեն Գրիգորյանը ծորենը փոխելու է բրինձով, ախարդա ներքին սոցիալական լարվածություն էր հանրապետականի ժամանակ, ու մենք հանրապետականներին դրա համար կերանք, խայտառակ արեցինք Քյավառցի պատգամավորի անունը ոնց էր, Հակոբ Հակոբյան, բայց սա երկրի կոլապսի մասին է, ես ուզում եմ հիշեցնել, որ այս երկիրը անցել է սովի սպառնալիքի միջով, ու 90-ականների իշխանությունները ի պատիվ իրենց ամեն ինչ արել են, որ այդ հացահատիկի պակասը լրացնեն, նույնիսկ ես քեզ հակադրվեմ, բայց դա չի եղել ինքնիշխանության համար, հիմա պետք է սոված մնակ ինքնիշխանության համար, չեք ուզում պետություն, Հայաստանի այն ժամանակվա նախագահ գիտեք ինչ արել, ինչ հասկանալով, որ հասարակը սպառվում է 2 թե 3 օրից,
Zangela, Turcia-i varșapetin, Demirelin. Ու այդ հարցով օգնություն է խնդրել, սա հայտնի պատմական փաստ է։ Հա, իսկ ի՞նչ նախանգարում որ այսօր էլ օգնի Թուրքիան այդ հարցը։ Դեմիրելը իր հերթին ասել է, մի ոպես սպասեք, պետք է LGBT համաձայնեսնեմ, LGBT-ն ասել է, իհարկե, աստծո հացը ոնց կարելի է կտրել։ Այսինքն հացը հատիկը կարևորագույն ռազմավարական հարց է մեզ համար, եթե մենք այդ հարցը եկները բացատրես մի բան, որ Մոլաչինը փակեր Աղդամի ճանապարով կարմիր մահիկի կազմակերպության նշանով հացահատիկ էին բերում ադրբեջանցիները, Լեռնային Ղարաբաղում չէին քարերով հարձակվել խփում, Թուրքիայի հացահատիկը կերած ժողովուրդը, այդ ի՞նչ պրոպագանդա էր, ինչի համար էր տարվում։ Դե դու գիտես որտեղ են եկել կանգնել ֆուրերը, եկել են կանգնել Լղիմի սահմանի վրա, առաջ չեն մտել, անկեղծորեն հաց էին բերել այդ մարդկանց, այս հարցը պետք է քննարկել։ Իսկ ով մտեցավ տեսնա դա անկեղծ, տեսնի դա անկեղծորեն հաց էր, թե ոչ անկեղծ։ Նախ միջազգային կազմակերպությունը մեջ է ֆիքսենք դա, կարմիր մայքը, այո այո, այսինքն նախ մարդիկ այնքան գիտելիք պետք ունեն, որ իմանան, որ իսլամական աշխարհում կարմիր խաչ չի, կարմիր մահիկ է, քրիստոնյա աշխարհում կարմիր խաչ։ Եվ այսինքն այս օրինակը ինչ չեմ ասում, որ նայ 90-ականների մեր գիտելիքը, մեր ժողովրդի զարգացվածությունը, ժողովրդի մասը չէ, Թուրքիայից ենք այդ հատիկ ուզում, հո գաղտնի չեն բերել։ Եվ հիմա էլի նույն սովի բանի պայմաններում մենք ինչեր ենք արել։ Ես թղթ ոչ թե դիմախոսություն, այլ ռեպլիկ ձեր ասած այդ կապած, այն ժամանակ խոսացողը Դեմիրելի LGBT չէ, Դեմիրելի է նախագահն էր, ինքնա պայմանավորվել, բայց այս դեպքում անտերության մատնված մեր ժողովուրդը կարող է մտածել, որ դա օգնություն է, որը փոխակերպելու է իրենց ոչնչացմանը։ Համաձայն եմ, այսինքն ժողովրդի իրենք անտերության էր չէ մատնվել, ժողովրդին որևէ մեկը չէր բացատրում, բայց այնուամենայնիվ Պարոն Մարուկյան, լավ, Արմեն Գրիգորյանի, Արմեն Գրիգորյանը եղել է Transparency-ի ինչ-որ մտա աշխատող։ Հիմա լավ, ես հիմա ասեմ, էլի հացահատիկը, էլեկտրաէներգիան, ասենք ռազմավարական հարցեր են, այս հարցերը ինչի գալիս են, անլուրջ վերաբերվել, հիմա այս անլուրջ մարդիկ թողինս դատի տան, անլուրջ վերաբերվելով այս կարևոր ռազմավարական հարցերին երկիրը կոլապսի են մատնելու։ Լավ, կարպիս, հիմա մենք կարող ասեն դուք զբաղված եք Ռուսաստանի փաստաբանությամբ, որ չեք ուզում մենք ծորենի 95% Ռուսաստանից շառնենք, ինչ է կպե հա ծորենը ընդեղից առեք, եւ այդ են դեպքում, որ արդեն ասեցի, որ 40% գյուղատնտեսական հողերը չենք օգտագործում Հայաստանում, Հայաստանում ծորեն բրինձ բացարձակապես չի աճեցվում, ծորենի աճեցում 30% մեր սպառման, եւ այդտեղ ինքնիշխանները, դու ի՞նչ է տանը դրես, ուզեմ կրեդիտը, դա իմ տեքստը չի, ինքնիշխանները պետք ասեն, ախպեր ջան, բես մի ռոպե էլի, բես դուք ինչ եք էս ինչ չեք պաշտպանում էս թեզը, չէ՞ որ սա ինքնիշխանության մասին է։ Այսինքն նայ, եթերներում ես տեսնում եմ մարդկանց, ոքի ասում, ժողովուրդ ջան, սով կլինի, բան կլինի, գազը կանջատեն, պրոբլեմ կլինի, ցուրտ կլինի, բան, բայց պետք է դիմանանք։ Ես ես վստահեցվում եմ, այդ մարդիկ դոլարային միլիոնատեր են, եւ այդ մարդիկ բացարձակապես սովաշ չեն մնալու, ցուրտ չի լինելու իրանց տները, դիմանալու որևէ պրոբլեմ չեն, ես դա ժողովրդի համար է, սովը ժողովրդի համար է, պատերազմը ժողովրդի համար է, սաղ ինչ լինի ժողովրդի համար է, իրանց համար չի, իրանց մասին չի դա։ Արմեն Գրիգորյանը բրինչ չի ուտելու, Արմեն Գրիգորյանը բրնձով բուրգերներ կուտի, Կոմեդի Կլաբի հետ հայտնի սքեչ է իշեցի, հանուն ինչի, ինչի համար, ինքը որ մնա իշխանության կարա բրինձել ուտի, ժողովուրդը ինչի համար բրինձ ուտի, ու Արմեն Գրիգորյանը մնա իշխանության, լսեք, նայ, ինքը գիտի ինչի համար այդ sacrifice-ը ոնց էր բանը, զոհաբերությունը անում, ինքը գիտի, ժողովուրդը ինչի համար պետք է անի դա։ Բայց իմ բարոյական պատկերացումն է, տեսանկյունից ինքը բավոս պետք է հեռացած լիներ, որովհետև մադրիդյան սկզբունքներին դեմ հանդես եկող ոչ մի տիզական գործիչը չէր կարող էս ամենին մասնակցել։ Շատ լավ, ասում են հրաժարական տվեցինք, ժողովրդելի մեզ ընտրեց, Քոչանին տինտրեր կամ մեզ ընտրեց, հրաժարական չի տվել, Դավիթ Տոնյանը հրաժարական տվեց, գլխավոր շտաբի պետին հեռացրեցին, էլի մի քանի պաշտոնյաների հեռացրեցին, որոնք, չէ, Նիկոլ Փաշտյանն ասում է հրաժարական եմ տվել, իր ժողովրդին ինձ անդրել, դե Արմեն Գրիգորյանը, Նիկոլ Փաշտյանը, եթե Արմեն Նիկոլ Փաշտյանը չեն տրվել, Արմեն Գրիգորյանը ոնց կարող մնար ախը քարտուղար։ Ես ուզում եմ կատյունես անգամ իշխանության մեջ ինքը պետք է հրաժարական տար, տենց ես նայում եմ հացի, դե Դավիթ Տոնյանը ոնց հեռացավ, հեռացվեց երևի ավելի շատ, պետք է մարդկանց
ասել, չգիտեմ, ամեն հարթուկից կորավ, ձեր ռեսուրսները ավելի շատ են, այս մարդիկ, այս մտածողությամբ արդեն երկիրը մի անգամ տարել են, կործանման, մենք Ղարաբաղ չունենք, այս մտածողությունն ունա կործանել, Արմեն Գրիգորյանը, որ մենակ Արմեն Գրիգորյանը, չէ, մյուսներն էլ, մի անձի վրա չկենտրոնանանք, որ ամենայն ցինիզմով ֆելում հայտարարում են, որ Ռուսաստանն է հանձնել Արցախը, ես էլ հակափաստարկ եմ բերում, ասում, ձեր այս քայքայիչ մտածողությունն է առաջին հերթին հանձնել Արցախը, դուք եք կործանել Արցախը, ձեր այս մտածողությամբ, հիմա նրանք մի նոր իրենց խելահեղ մտածողությամբ, որ իդեա ֆիքս են սարքել, Ռուսաստանից ամեն գնով ազատվեն, նորից Հայաստանը տանում են առետին, տանում են կործանման, սա ամեն հարցուկից այս միտքը ինձ թվում է պետք է հուշել ու ասել, որ բանակցությունները նորից մտել են փակուղի, ինչպես 2020 թվականին էին մտել փակուղի։ Կարպիս, ուզում եմ շտկեմ այդ մասը, որ Արմեն Գրիգորյանը չի ասել Ռուսաստանն է հանձնել Արցախը, Արմեն Գրիգորյանը ասել Ռուսաստանը Արցախը մեզանից վերցրեց և վերադարձրեց Ադրբեջանին, վերադարձնել բառը նշանակում է, որ դա Ադրբեջանինն է, այսինքն ինքը այնտեղ ծնված մեծացած մարդ մտածում է, որ դա Ադրբեջանինն է, ուղղակի Ռուսաստանը սկզբից վերցել էր մեզ էր տվել, հիմա վերցել է տվել Ադրբեջանին, անգամ գոնե պետք է, գոնե չի ասում հանձնեց, էլի ասում վերադարձրեց, սա վտանգավոր լեզամտածողության հարց, որ ես ինչ հարց եմ բարձրացնում, Արմեն Գրիգորյանը եղել է Ղարաբաղի հարցով բանակցող Հիքմետ Հաջիևի հետ, խաղաղության պայմանագրի խումբը բանակցություններում գնացել է, խաղաղության պայմանագիրն է բանակցել, որտեղ Ղարաբաղի հարցը ադրբեջանցիները չեն ուզեցել հասցեագրեն, Ղարաբաղի հարցը քննարկվել է Հիքմետ Հաջիև, Արմեն Գրիգորյան մակարդակում, կար իշխանությունը մտածել որ Ղարաբաղցիա իրան դնենք, ինքը խոսա, և իր բանակցությունների արդյունքում այն ինչ-որ որ նաև եղել է, բազատեղ չեմ Նիկոլ Փաշինյանը առանձնացնում էլի, կուրացիան եղել է, հիմա այդ համատեքստում կարող ենք նաև ասել հետևյալը, որ օրինակ այս ձևով, որ ինքը զբաղվում էր Ղարաբաղի հարցով, Ղարաբաղը չկա, ժողովուրդ ջան, հիմա եթե դուք ուզում եք, որ զբաղվի ինքը Հայաստանի անվտանգության հարցով, ուրեմն Հայաստանը անվտանգություն չունի, ու չի ունենալու, իմացեք, տեղեկացնում ենք ձեզ, չնայած ես մի քանի եթերում ասել եմ, իմացեք, որ դա էս է, սիտուացիան սենց այս ձևով է դասավորված, ժողովուրդ ջան, իմացեք, որ Հայաստանի անվտանգությունը վտանգված է և ծայրահեղ ծանր վիճակում է հայտնվել, քանի որ մենք ունենք նման արկածախնդիր պաշտոնյաներ, և ասեմ, Արմեն Գրիգորյանը գնացել էր Ուկրաինայի պարենային անվտանգության հարցով համաժողովին, այսինքն մենք Ռուսաստանի ցորենը վերցնում ու տմենք, գնում Ռուսաստանի թշնամի երկրի պարենային անվտանգության հարցով համաժողովին, որ սա աբսուրդ է պրոստը, ու ընդեղից է եկել, որ ասել եկեք բրինձ ուտենք, այդ օթից չի եկել, ինքը գնացել Ուկրաինայի հարցով համաժողովին, պարենային անվտանգության, ու եկել ասում եկեք բրինձ ուտենք, չէ՞ էլի ասում եկեք Ուկրաինան ցորեն արտադրող երկիր է, գիտես, շատ մեծ, ցորեն արտահանող է, չի ասում եկեք ցորեն Ուկրաինայից առնենք, ասում եկեք բրինձ ուտենք, որտեղ գիտի ընդեղից պաստորեն չենք կարող առնենք երևի, չկա ցորեն, մեր համար չէ, այդ ցորենը մեր համար չէ, ցորենը Ֆրանսիա բան է գնում, Թուրքիա է գնում, հետ մտ հայտնի կամեդի կլաբի, չտա կամեդի կլաբին շատ եմ քննադատել, այդ քայքայիչ հումորի համար, բայց այդ սքեթչը շատ լավն է, որ բանը հանդիպում են Ռուսաստանի նախագահը, իբրև թե Հյուսիսային Կորեայի նախագահը և Անգելա Մերկելը, Գերմանիայի կանցլերը, այդ սքեթչի համաձայն, բանը, և Անգելա Մերկելը և Հյուսիսային Կորեայի նախագահը ԿԳԲ-ի գործակալներ են, ու ոնց որ գնդապետներ են, բան հանդիպել են Պուտինի հետ, ոչ թե մտած պրոպագանդիստական սքեթչ է, ու հիմա այստեղ երկու ԿԳԲ-ի գործակալները, որոնք իրականում բան ռուս սպաներ են, այսինքն իրականում այստեղ սքեթչի Անգելա Մերկելը և Կիմ Չեն Ինը բան ռուս սպաներ են, ու նա բողոքում ասում է, դու ինչ է, հետո ինչ-որ կնոջ դերում ես, բայց գոնե նորմալ ուտելիքներ կա, այստեղ բանը ես ուտում եմ, բան չգիտեմ, տիրամիսու, բուրգերներ, չգիտեմ, բաներ, մենք ասում, բայց այդ լավ ուտելիք է, Անգելա Մերկելն ասում, ասում, այդ ամեն ինչը բրնձից է, ճիշտ է, հիշեցի այդ բայ, բայց այդ ծավ բրնձից է, այսինքն դու ուզում ես ասել, որ Հայաստանին սպառնում է, ասենք, բրնձի բրնձի բուրգեր, արդեն հասկացա ինչ էի ասում, բրնձի բուրգեր են։ Հա, ես չեմ ուզում, վստահ եմ դուք էլ չենք ուզում Արմագեդոն կանխատեսել, ինչ-որ վհատեցնել մարդկանց, ասում ենք, ասում ենք, կա խնդիր։ Եվ ձեր խնդիրներով զբաղվում են կիսախելագարներ։ Այ, եվ ձեր խնդիրներով ադեկվատ մարդիկ չեն զբաղվում,
Պնդման հիմքը որն է, արդեն մի անգամ սփաղվել են, տեսել ենք ինչ են կարոտել, լախ կարդացի այդ ամեն ինչը, դա այն ժամանակ մենք ադեկվատ մտածողություն չենք համարում, այսինքն հիմա այստեղ ինչ կարող են ասել, չէ, նիկոլիզմի բանը. Ես քեզ անկեղծ ասեմ, ես պատերազմից հետո եմ իմացել այդ իրահոդվածը, այս անգամ չգիտեի, որ ինքը փաստորեն հոդվածներն է գրել, ես պատերազմից հետո նոր իմացել եմ, որ ես իրան գիտեմ, Արմեն Գրիգորյանին գիտեմ, Մերժիր Սերժին շարժումից. Իրանց ֆիշկան որն է, որ իրանք միշտ ամեն ինչին ունեն արդարացում, դե կարող են ասեմ բանը, դե մարդիկ փոխվում են, հա, հասկացանք, որ մարդիկ փոխվում են, շատ լավ, այդ ինչ հեղափոխություն, չգիտեմ, Պարի Նիրվանա ապրեց Արմեն Գրիգորյանը, հենց պատրաստուն ջախջախվելուց հետո ոչ մի ցիզականից դարձավ, ամեն ինչ տվող։ Կարպիս, գիտես, որ հալյուցինատիվ սնկեր կան, որ արգելված է, դրանք ոնց որ նարկոբաներ ունեն, որ ուտում ես, լրիվ ուրիշ շերտեր է բացվում ուղեղիդ մեջ և ուրիշ աշխարհներ ես դու գրավում, հայացքներ հետ կաղափոխվում են, կա սունկ են կերել։ Համը դաշի ծաղիկներ են լինում, էլի հալյուցինատիվ բաներ տեսիլքներ, փուշը նկատյունից կիլովականի դաշտերում աճում է, չէ, հիմա մեզ կարան ախար քննադատեն, մտած քաղքենի միտքա, չէ, ասում են բաները, ես իմ ովքեր քննարկում են մարդկանց, ես իմ ովքեր քննարկում են գաղափարներ, ինչ է գաղափարները թողած, մենք գաղափարն ենք քննարկում, ես կողմնակից եմ, որ պրինցի եւ ծորենի գաղափար պետք է քննարկել նաեւ մարդկանց, քանի որ գաղափարները կենթանություն եւ միսու արյուն են ստանում մարդկանց միջոցով, հիմա այս մարդիկ սահմանավորում են այս քայքայիչ գաղափարները, որոնք մեզ տանում են գործարանման, այդ գիտեք, չէ՞, մենակ Հայաստանի նման էս փոքրիկ էս ախտահարված քաղաքական համակարգում, որ ասում են մենք բանը մարդու անուն չենք տալիս, գաղափարներ են քննարկում, ես ինչի՞, եթե բոլոր ուզում են անձնական հարաբերություններից լավ լինեն, բայց նայեք, եթե Բրիտանիայի պարլամենտում, Ֆրանսիայում, բան բոլորին քննարկում են, ասում են այդտենց խնդիր չկա, էլի չգինեմ, այսինքն պետք է մարդկանց քննարկել, որովհետև այդ մարդիկ են պատասխանատու, վաղը մի սորը որ առաջ ասում են, դուք սերսակց են իրաժարականը պանջում եք, ասում են չէ, մենք ուզում ենք համակարգ, համակարգ ասենք թե ֆան չէ, որ դասենք սերսակց են կնեղանա, որ իրաժարականը պանջում, բայց համակարգն են ուզում փոխվի, այսինքն կիսանախագականից դառնա պարլամենտական, սերսակցն է վարչապետ, անձերը դնենք մի կողմ, կամ խոսքի չգիտեմ, խնդիրը կրթությունն է, հա, այն որ քաղաքական է, դեմագոգները որ ասել բան չունեն, խնդիր կրթությունն է, մենք էս ենց են անում, ես բանեմ, Էդմոն, դու շատ ես բանում, պետք է զրոյից գնանք, կրթենք մեր ժողովուրդը, երկիրը կործանում, ոչ իր, դուք ամերիկա սովորած մարդ եք, ասեք որ Անգլիայի, ամերիկայի բնակության 60% էվոլյուցիան չի հավատում, մի զգալի մասն էլ հավատում է, չգիտեմ, իրացիոնալ հրեշտակների ինչ-որ անձնագիր չունեն այդ մարդիկ, ես միացան անգլիան, դու անձնագիր ունենա, պետք է անձնագիր ունենաս, որ երկրից դուրս գաս, քանի որ այնտեղ ստատիստիկա կա, էլի 40-ից բարձր է, թե չեմ սխալվում, բնակության անձնագիր չունի, ինչի՞, որովհետև երբեք դուրս չեք Ամերիկայի տարածքից, ու չի հետաքրում, հա, չէ, կարիք չէ, ինչ չես պետք Ամերիկայի տարածքում, կուզում ես ամառ ծմերը, Օհայո նահանգից դուրս իրան թքած ունի, թե ինչի մասին է խոսքը, ռասիստ կավբոյներ են, չէ, կիսագրագետ, այսինքն խնդիրը այդ չի, խնդիրը էլ է, դելիտա բառը չեմ ուզում ասեմ, առաջնորդության մեջ է, նայ, առաջնորդների առաջնորդության մեջ է, որ հիմա տես Հայաստանը ինչա տեղ ունենում, պրոպագանդան հասել է այն մակարդակին, որ որ հրապարակային ասում է, որ մենք կոմենք միջին միջանցքին, որը Թուրքիայի ծրագիրն է, Թուրքիան այդ միշտ ասել, եւ Միացյալ Նահանգներն էլ ասել, այո, միջին միջանցքը լավ բան է, միջին միջանցքը բան, բայց այս Ադրբեջանը Ռուսաստանը չեն ուզում, եւ փաստորեն մեր ժողովուրդը սկսել է, չգիտեմ, խորանում են, չեն խորանում, բայց այսինքն օքեյ են, որ թուրքական լինի այդ միջանցքը, լավ ձևակերպեմ, միայն թե բանը նոյեմբերի 9-րդ կետով չէ, այդ թեզը արդարացնող ներմա գրառում եք ինձ ուղարկել, ես իմ ուղար գրել, այն որ ես խելահեղության հասա, այն հայտնի պատմական գրառումը ինչ է գրած, այդ մատ վերակառուցում, այն որ ասում է Ալեքսանդրապոլի պայմանագրով, հա, կարկետ, որի համաձայն Թուրքիան, Քեմալական Թուրքիան պետք է անհրաժեշտության դեպքում օգնության հասներ Հայաստանի Հանրապետությանը, բայց ռուսները ամեն ինչ արեցին, հապշտապ առաջնային պլան բերեցին Կարսի պայմանագիրը, Մոսկվա եւ Կարսի պայմանագրերը, որ այդ Ալեքսանդրապոլի պայմանագիրը առոչինչ լինի, Թուրքիան չկարողանա օգնության հասնել Հայաստանի Հանրապետությանը, ես ասենք չգիտեմ, դրանից հետո մեքենայի դուրս եմ եկել ու մի 3-4 հատ վրա ծխել եմ, որտեղ խելը հեղությունն է, կներես որ քեզ եմ ուղարկել, Ալեքսանդրապոլի պայմանագիրը ինչ էր, Հայաստանը
11000 քառակուսի կիլոմետր Հայաստանը զրկված ամեն ինչից, ինքնիշխանությունից, Հայաստանի զինված ուժեր չէր կարող ունենալ, պետքա ինչել ուներ, պետքա վերահսվեր Թուրքիայի կողմից ու ախր ամենակարևորը Հայաստանի կազմում չէր Հայաստանի ամենախոշոր քաղաքը տվյալ պահին Ալեքսանդրապոլը, թուրքերը գրավել են ու դուրս չեն գալիս, հետագայում գալոին մեզօքնեին Ալեքսանդրապոլից այն մտնել որ գալիս, ասում ռուսների դեմ էր, որ ռուսների դեմ գային մեզօքնեին Լենինի ստորաբար մեր ղեկավարությունը վերջնագրով թուրքերը տրտանջալով դուրս են եկել Ալեքսանդրապոլից մի ռոպե իսկ Լենինն է թուրքերին հանել Ալեքսանդրապոլ վերջնագրով դուրս չեն գալիս ես ասում Լենինի վերջնագրով իրենք Ալեքսանդրապոլը գրավել էին Միքայել Աջապայանը սփազանա շատ հետաքրքիր պատմություն ունի այս ամենի հետ կապված բայց հելնելուց էլ Ալեքսանդրապոլը լքելուց էլ իրենք ամեն վերջին պատմությունը արել են թալանեցին թալանել են նոր են դուրս եկել դեպոն եկա թուղային եւ այլն այսինքն ես հիմա ռուսներին չեմ արդարացնում կարսի պայմանագիրն էլ գիտեմ երկրային Երուսաղեմ չէր արևի քաղաք չէր մեր համար ի՞նչ է դուր ասում են 100-ամյակը լրանում այդ կարսի պայմանագիրը ու կարանք շարակենք ու այն 6 վիլայետները ուզենք նման պրոպագանդա կա ինչի Նիկոլ Փաշինյանը չի գնում այդ այտենց բաներ կար Հայաստանի իշխանությունները ապազգային ես 3 կարսի պայմանագիրը կարսի պայմանագիրը կունենա հայ-թուրքական սահմանի կոնտեքստում ինչ էշություն որ ասես չխոսան դրա մասին ընդունելի ստատուս քվո է այդ ստատուս քվոն այն հիմքն է որ Թուրքիան զերծ է մնում կամ գոնե միջև հիմա զերծ է մնացել հայ-թուրքական սահմանը վիճելի համար Եթե մենք արդի պայմանագրից հրաժարվում ենք նաև այդ սահմանից։ Այսինքն մոտավորապես Ալեքսանդրապոլը հանձնելու մասին անել։ Այսինքն Գյումրիում տեղյակ է պրոպագանդան անողներից։ Այս պատմական իշխությունները ինչի համար են նորից Հայաստանում լեգիտիմացնում են թուրքական նարատիվները արդեն արդիության մեջ։ Գործողության մեջ Ռուսաստանը բացարձակ չարիք է, Ռուսաստանը ռադիկաշի, բայց այդ միջանցքը թող ռուսները թուրքերը վերահսկեն։ Դա Թուրքիա, ասենք Թուրքերին միջանցքը Թուրքերին տալու նախապատրաստական գործընթացներն են սրանք, եւ նաեւ որ Թուրքերը որ չլինեն, որ ցեղասպան Թուրքերին են տրվել, այդտեղ նաեւ վիճարկվում է ցեղասպանության հարցը, որ դեն մի 1.5 միլիոնի ցուցակը չկա, ինչ գիտեն Կովազովը, ինչ այդ չի մասին աբան։ Եթե կա բերեք պատի վրա միտեղ քանդակենք, բայց եթե չկա, իմ ասենք քնարկենք մոտ արխիվները նայենք Թուրքիայի բան, այս ամբողջը հենց այնպես չի, նույն ատոմականը փակել է բանը, բանը։ Մի ընդհանուր process է։ Այդ ընդհանուր process-ի դեմն առնելու համար ես արդեն չգիտեմ ինչքան պետք է խոսանք որ տեսնենք մարդիկ ինչ-որ ձևի արթնանում են դրա դեմ ինչ-որ բան անեն թե չէ ինչա պետք դրա դեմ ընդհանրապես ով ուզում ինչ-որ բան անում ենք արդեն ավարտին փորձենք ամփոփել եկե գիսում եմ ձեր բոլոր մտահոգությունները Հայաստանը կարող է մոտենալ ռազմական բախման եւ այդ ռազմական բախման պեչի հա մի լեվել ցածր դիտարկել պատրաստումից որովհետեւ 2 տարի առաջ էլ ռազմական բախում սեպտեմբերին Ջերմուկու 250-ից ավել տղաներ զոհվեցին, այսինքն դա խաոպարտ չի։ Ու իսկապես նաև Հայաստանի տարածքային ամբողջականությունը վտանգասպառն է։ Դա պետքա ֆիքսել եւ փորձել որոշում կայացնել, հուսամ ենք բազմուսս քննարկել ենք այս իշխանության պրոբլեմը, որ իրենք ի վիճակի չեն որոշում կայացնել, որովհետեւ տարված են խելահեղությունները։ Ինչ խելահեղություններ են, դրանց մասին մենք արդեն խոսեցինք։ Ժամանակին Արմեն Գրիգորյանի այդ Քարվաճարյան սկզբունքները, հիմա Ռուսաստանի ընդդեմ Ռուսաստանի բրենզի բուրգերներ ուտել քարոզելը եւ այլն, էսա Մենք ժողովրդին պետք է իրազեկել, որ ձեզ են ուզում բրինձի վրա նստացնել, ձեզ են ուզում մրսեք, ձեզ են ցրտին մղելու, ձեր հիմնադրած բիզնեսները, պարնիկներն են փակվելու։ Վերջին խոսքը ասեմ։ Ձեր մասին է ժողովուրդ։ Ինչպես միշտ կոմենտներում։ Ինչպես միշտ ավանդույթի ուժով։ Ոչ ցորենք ուտելու, ոչ էլ բրինձ, իմացեք ժողովուրդ։ Հա, այսինքն ցորենը փակելու են, բայց բրինձն է չեն բերել։ Բրինձը չեք ուտելու։ Անը շատ ուժեղ է։ Կենտրոնացել են որ բրինձ են ուտելու, բայց ես բան է, մի բան բաց է թողել որ իրանք այդ բրինձն էլ չեն կարա բերեն, այսինքն բրինձն էլ չի լինելու։ Ցորենը փակելուն բրինձն էլ չի լինելու, ժողովուրդ ջան։ Մոտեցանք ավարտ։ Բրինձը ավելի թանկ է քան ցորենը։ Կհանդիպենք։
Լավ մնացեք, Ժողովուրդ ջան, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Բայց միջև այդ մատկանց հիշեցնենք, որ բաժան օրթագրվեն մեր YouTube բանաժին, հավանեն տարածեն մեր podcast-ը մեկտաբանությունների բաժինը, բացի արձագանքի օգտակար կլինի, առնվազն լավ եղեք, եթե կարող եք։